Դեկտեմբերի 4-ին Մայրաթոռի սարկավագած երգչախումբը խմբավար Շահե Քեշիշյանի ղեկավարությամբ Կոմիտաս վարչապետի ծննդյան 151-ի առիթով համերգային շրջագայության մեկնեց Եվրոպա։ Մեկնելուց առաջ խմբին իր հայրական օրհնությունն ու բարեմաղթանքները բերեց Գարեգին II ամենայն հայոց հայրապետը, կարևորելով հայ ժողովրդի երախտաժան զավակի Կոմիտասի ստեղծագործությունների համամարտկային նշանակության վերհանումը եւ հանրահռչակումը։ Նորին սրբությունը երգչախմբին մաղթեց հաջող համերգային շրջակայություն։ Սարկավագած երգչախմբի շրջագայությունը կազմակերպվել է Մայրաթոռի արտաքին հարաբերությունների և արարողակարգի բաժնի տնօրեն Տեր Նաթան արքեպիսկոպոս Հովանիսյանի ջանքերով և Արևմտյան Եվրոպայի հայրապետական պատվիրակ Տեր Խաժակ արքեպիսկոպոս Պարսամյանի հրավերով։ Համերգային ծրագրով տղաները շարունակում են իրենց ելույթները։ Կոմիտասի հոգևոր և աշխարհիկ ստեղծագործություններն են հնչեցնում Նիդերլանդների, Բելգիայի և Իտալիայի տարբեր քաղաքների տաճարներում և համերգասրահներում։ Այս տարվա ընթացքին, 2019 տարվա ընթացքին, ամբողջ հայությունը և կամ ոչ հայեր, մենք կհիշատակենք մեծն հանճար Կոմիտաս վարչապետի հայրուսրամյակը տարբեր համերգներով և ծերնակներով, բայց Մայրաթոռ Սուրբ Էջմիածնա սարգավակած երգչախումբի ելույթները կարծեք խորհրդանշական են, քանի որ գիտենք, որ Կոմիտաս վարչապետ իր ուսումը ստացավ Քևորքյան ջեմարանի մեջ, այնտեղ ինքը դասավանդեց, երգչախումբ կազմեց, ահա Վասիկ, նույն այդ հաստատության Քևորքյան ջեմարանի ուսանողները, սարգավակները եկած են Եվրոպա, Եվրոպայի տարբեր քաղաքներու մեջ, ոչ թե միայն հայ քաղաքի անդամներուն, այլ նաև եվրոպացիներուն կներկայացնեն մեծն Կոմիտաս վարչապետը։ Իհարկե մենք շատ դեռ անելիք ունենք, բայց այս կարճ ժամանակահատվածի համար բավականին մեծ ձեռքբերում էր, շատ մեծ բավարարությունը ստացանք և մենք, և հույսով եմ և կարծում եմ նույնպես ժողովրդը։ Մայրաթոռից սարկավագած խումբը եկավ այստեղ և մեզ երջանկացրեց, և նաև մենք հպարտ ենք, որ այսպիսի խմբով ներկայացան այստեղ հոլանդացի ժողովրդի համար, նաև նամանավանդ Սուրբ Սերվատյուսի տաճարում։ Սարկավագները համոզված են, որ Կոմիտասյան համերգային այս շրջագայությունը հրաշալի մեկնարկ է իրենց խմբի համար։ Խումբ, որ ձևավորվել է Վեհապար Հայրապետի տնօրինությամբ այս տարվա ամռանը, և հիմնական նպատակը Կոմիտասի ծննդյան 150-ամյա հոբելյանի առիթով եվրոպացիներին հանճարեղ կոմպոզիտորի ստեղծագործություններին ծանոթացնելն է։ Մերի Հովսեփյան, Տիգրան Մինասյան, Իջանեցական Կյանք։